Նրան գրիչը փոխարին էին զենքով ու կռվեցին խաղաղության համար։ Ազատամարտիկներ Մհեր Ջուլհաջյանն ու Մերուժան Մոսյանը կյանքի այլ պայմաններում կդառնային պատմաբան ու բնագետ, սակայն գերադասեցին զենքը։ Նրանց երկուսի շիրիմներին հարազատներն այցի են գալիս հենց այս օրը։ Բեյրութի ամերիկյան համալսարանի բնագիտության ֆակուլտետի գիտաշխատող Մհեր Ջուլհաջյանը 1992-ին թողեց ամեն ինչ ու եկավ հայրենիք։ Անցավ Հոյդա Զավարյան ուսանողական միության շարքերը, ընդունվեց Երևանի պետական համալսարանի երկրաբանության ֆակուլտետ տետի ասպիրանտուրա, բայց դարձավ Արցախյան ազատամարտի ակտիվ մասնակից, ապրեց երազանքով, կռվեց երազանքի ու մեծ գաղափարների իրականացման համար ու 1993 թվականի օգոստոսի 23-ին զոհվեց Մարտունու շրջանի Մարզիլի գյուղի պաշտպանական դիրքերում 4 մարտական ընկերների հետ՝ Արտակի, Լևոնի, Ռուդիկի և Մերուժանի։ Մերուժան Մովսիանը ծնունդով Ղարաբաղից էր, Մարտունի քաղաքից սովորում էր պատմության ֆակուլտետում, բայց կյանքի բերումով դարձավ Մարտունու 26-րդ մոտորահրաձգային գումարտակի հրամանատարը։ 1991 թվականի նոյեմբերի 6-ից սկսվեց Մարտունու ռմբակոծությունը, իսկ նոյեմբերի 17-ին Թշնամու արկը պայթեց հենց Մերուժանի տանը։ Կնոջն ու երեխային տարավ ներքնահարկ, իսկ ինքը շտապեց մարտական դիրքեր, որովհետև գիտեր, որ շատ գործ ու քիչ ժամանակ ունի։ Հավատում էր, որ Արցախն ու Հայաստանը չեն կարող անջատ ապրել, ու դրա համար պիտի պայքարել։ Պետք է պատմություն դասավանդել դպրոցում, զենք հայթայթել ու զինել տղաներին, գրել շրջանային թերթի համար, մի խոսքով հասցնել ամեն ինչ։ Պայքարը հասցրեց մինչև վերջին ուժը, 1993 թվականի օգոստոսի այս օրը։ Աննա Դավթյան, Երկիրն Այսօր։